Ողջունում եմ ձեզ, իմ շատ սիրելի բաժանորդներ ջան, իմ ձմեռային բակից այս անգամ։ Ուզում եմ ասել, որ այսօրվա նկարահանման ֆորմատը մի փոքր տարբերվող է լինելու ձեզ համար, քանի որ գնում ենք հյուր եւ որոշեցի ձեզ էլ ինձ հետ տանել։ Շատերիդ ծանոթ Բաղդասարյանների ընտանիքին ենք հյուր գնում։ Տեսել եք իմ նախորդ տեսանյութերի մեջ իրենց, ովքեր էլ չեն տեսել, կարծում եմ կգան այսօր ինձ հետ եւ սիրով կծանոթանան։ Շատ, շատ լավ ընտանիք, կարծում եմ այն, որ ուզում ենք իրենց հետ ընկերանալ, սրճել, հաց կիսել, այդպիսի ընտանիք է ջերմ։ Ասեմ, որ օրեր առաջ նրանք էին մեր տանը հյուր, պարզապես այն ինչ որ ես նկարահանեցի այդ օրը, այդպես մի փոքր ստացվեց կիսատ, որոշեցի, որ կհետաձգեմ, կգնանք իրանց տուն եւ շարունակություն էլ այնտեղից կլինի։ Եւ կարծում եմ էլ ավելի ուրախ տեսանյութ կստացվի։ Հայաստանում դեռ բավական ցուրտ է, եւ տեսնում եք գոլորշի է գնում եւ շատ, շատ ձնառատ ձմեռ էր այս տարի։ Այսպես, սիրելիներս, դե գնացինք մեզ հետ։ Ջան, ամենաշատ տրվող հարցերից մեկը ասում են՝ «Ազա, ո՞վ ա ձեր դանակները սրում»։ Ես։ Այո։ Լույս ջան, ուրեմն անցած անգամ որ դուք ինձ հյուրընկալվել էիք, դեռ մի հատ խիստ աղջիկ ունեմ, հենց մի հատ ոչ ճիշտ բան եմ ասում։ Կամերան վրա զանջատում ա, հə, մամ, ստե սխալ արեցիր նորից։ Բա ժողովուրդ ջան, էդ էլ մեր Այսօր պարզ է։ կադրից դուրս պահելն է։ Հա, այնտեղ ձեր հետևորդների կողմից շատ հնչեցին հարցեր, թե բա էդ ինչ դուք եք պատրաստում Ազան, այդ հապճեպ սարքեցիք, ասեցիք, խոսացիք, խնդացիք, մենք էլ Մենք էլ չիմացանք։ Հա, չնայած որ բաղադրատոմսը Ազայի ալիքում կա, Այո։ Հա, բայց դե մենք չենք զլանա, նորից կկրկնենք։ Ուրեմն վերցնում ենք թառատ տեսակի ձուկ, իհարկե կարելի է վերցնել նաև, ասենք, իշխան, բայց դե այս տեսակով ավելի համեղ է ստացվում։ Կպատրաստենք թանձրուկը, որի մեջ պետք է մարինացնենք ու շատ հեշտ բաղադրատոմս է, որ չեք պլանավորել հյուրընկալել ինչ-որ մեկին, Անմիջապես։ Հա, շատ հեշտ է ու շատ համեղ։ Ուրեմն Լուսինեն մեր համար հիմա պանիրը կքերի։ Գիտես չէ, Լուս ջան, ինչ սիրած գործերից։ Հա, դրա համար։ Չէ, ես խնդիր չունեմ։ Բայց ես տեսել եմ, որ դուք պանիրի հետ խնդիր չունեք, անդադ պանրային ինչ-որ բաներ եք, չէ, պատրաստ։ Այո։ Հա։ Իսկ ես փորձեմ ձուկը։ Այս ամբողջը պիտի քերեմ, հա, ամբողջը քերեմ։ Հա, երևի շատ կլինի, մի քիչ դա կթողես, հա։ Հա, Համլետ ջան, այս ձուկը շատ վտանգավոր ձուկ է։ Ես ինչքան որ պատրաստում եմ, միշտ զգուշացնում եմ, որ տան տիկինները շատ զգուշորեն իրան նախ եւ առաջ մաքրեն։ Փշերի պահը։ Հա, փշերի պահը։ Հիմա տեսեք, ճիշտ է, խանութում մաքրել են մեզ համար։ Հիմա ես ստուգում եմ, այսպես անցնում եմ։ Եթե մաքրած չլինեն, տեսեք, չորս կողմից ինքը փշեր է պարունակում, անգամ այստեղ մեծ փշեր են։ Դրանք բոլորը պիտի հեռացնենք։ Եթե չեն հեռացրել ձեր մոտ, ուրեմն վերցնում եք դուք այսենց, պոչի կողմից բռնում եք ուժեղ ու դանակ այսպես դնում եք, այսենց տանում եք, անընդհատ տանում եք, ինքը սաղ պետքա դուրս գա, հետո մատով կշոշափեք պարտադիր, մարդս էլի ոչ ոք չխեղդվի։ Հա, հիմա մաքրելուց հետո, լավ լվանալուց հետո ձուկը պետքա Դանակ շերտատենք։ ինչ է սուր, հա։ Տեսար ինչ սուր դանակ է։ Ահա, հիմա ինչպես կողմնորոշվենք հաստության, լայնության առումով, հենց խաղերից։ Կամ այսպես մի քիչ հաստ մատի չափով։ Ես այսօր օգնական եմ։ Այսպես ենք անում։ Կտրատում ենք։ Շատ սուր է։ Եթե ձուկը շատ լայն է, կարող եք նաև այսպես մեջտեղից էլ կտրել, ոչ մի խնդիր։ Էսթետիկայի համար էլ սրանք կհանենք։ Ինձ թվում է ոչ բոլոր եվրոպական երկրներում այս ձկից Հա, կլինի։ օրինակ, Հիմնականում դժվար է։ Օրինակ մեր մոտ շատ դժվար է, չկա։ Բայց ոնց որ Չգիտեմ Բելգիայում ինչ։ կար, չէ՞։ Բելգիայում կար, հա, Գերուկազյան տեսել եմ որ պատրաստել է։ ասենք Գևորգ ով է։ Գևորգ Իսկ ով է Գևորգ Ջաջյան։ Ու Ժորժը։ Գևորգ Ջաջյան, հա։ Սիրելի Ես սովորել եմ Ոնց է պատմի Գևորգ Ջաջյանի պատմությունը։ Գևորգ Ջաջյանի պատմությունը։ Դե Համլետը զանգեց, իմացան, որ պիտի գնանք, Գևորգ ձեզան զանգեց։ Համլետ ջան, ինչ սարքեմ որ գաք ուտելու։ Համլետ դե ոչ մի բան, Կոֆե խմենք, ահա։ Ժորժ ջան, մի հատ կոֆե խմենք, գնանք, ասում, ասի Գևորգ ձեզա, ես ուզում եմ քո ձեռքի քեբաբը, որովհետև միշտ եմ, հա, անկեղծ։ Անկեղծ Ես ուզում եմ, որ քո ձեռքի քեբաբը փորձեմ, մեկ էլ Ես ինչ օրն եմ գա։ Ու Գևորգ ձեզա սենց արեց։ Լավ, Համլետ ջան։ Ասեց, լավ, Համլետ ջան, Լուսինեն քեբաբ կուտի, դուք էլ կոֆե կխմեք կգնաք։ Հաջորդ օրը Տենց էլ աներ։ Այ, աներու էր, աներու էր։ Հաջորդ օրը զանգեց։ Հա։ Եվ Եվ զանգեց Համլետ ջան, խաշի հետ ոնց եք, սենց այլ, տո լավ ենք, խաշել ենք ուտում, քեբաբեր ենք ուտում, ամեն ինչ էլ ուտում ենք, ասում։ Էլ չեմ ասի, որ Էլ կոֆե չեմ ասի։ ասի։ Տո խաշ էլ կուտենք, քեբաբ էլ կուտենք, ժող։ Ամեն ինչ էլ կուտենք։ Գնացինք և ամեն ինչ։ Շատ համով, իրոք շատ, Ու մեր շատ համար համով։ սիրուն, սիրուն վիդեոներն են Ու արեցինք։ թե ով է Գևորգ ձեզան։ Աժան, էսի Հա, դիր կողքը։ Հա։ Գևորգ ձեզային էլ բարև, Անյա կողքին էլ բարևներ, բոլորին Հա։ բարև։ Ու Մեր ցուրտ Հայաստանի տեսանկյունից։ Իրանց մոտ էլ ա հիմա Ազայի ցուրտ, բայց Ազային էլ այնքան վիդեոներ ունի Գևորգ ձեզի հետ։ Հա։ Ես վերջում Մարտունին Անի գնացել։ վիդեո նկարենք։ Հիմա մեզի Լուսինեն կօգնի, մեզ այս լիմոնը շղարտ-շղարտ, բարակ-բարակ, Բարակ կկտրատի։ Բարակ, բարակ։ Կիսալուսնաձև, կիսալուսնաձև։ Հա։ Դրանից հետո էլ պամիդոր էլի կկտրատես, լոլիկը։ Ես էլ պատրաստեմ սոուսը։ Թանձրուկ։ Մեզ հարկավոր է տոմատի մածուկ։ Լուսինեն ես բոլոր բաղադրիչների հստակ չափաքանակը կտամ, կգրի, որ համ ես ունենամ, համ էլ հետևորդները։ Դուք էլ կպատրաստեք, ձեր կարծիքը կհայտնեք։ Չէ՞ Լուրջ ջան։ Ես իրոք ամառը որ փորձեցինք, շատ, շատ, շատ համեղ էր։ Հիմա այստեղ ավելացնելու ենք աղը, իմիջիայլոց ուշադրություն դարձրեք, որ մենք ձուկը ոչ մի ձև չենք համեմել, ամբողջ համեմունքը այս թանձրուկի մեջ է։ Ինչպես նաև կարմիր աղացած քաղցր պղպեղ, ձուկը այդքան էլ բարեդրացիական Ամբողջը կտրեմ, հարաբերությունների մեջ չի կծվի հետ։ Հա։ Այստեղ կավելացնենք, տեսեք, կաչկաչափով եմ անում, արդեն հմտացել եմ մի փոքր ձիթայուղ, ցանկացած տեսակ ինչ որ կա ձեռքի տակ։ Ու կխառնենք։ Մյուս գալուց մենք կբերենք։ Ձիթայուղ։ Այո։ Այդ տավարիշ Գևորգյան այնքան ա բերե։ Այս Գևորգյանը Մենք բնականը կբերենք իսկական։ պետական ա բերում։ Այս ձերը մի քիչ դառնա, հա, ոնց էր։ Դե հա, մի քիչ բնական։ Ինքը որտեվ հենց թարմը քամած ալնում, ազա։ Ինքը իրան որ հոտ ես քաշում, թարմը քամածը։ Հա։ Ոնց որ տերևի հոտ։ Ոնց որ տերևի, խաղողի տերևի հոտ ա գալի հետաքրքիր։ Մենք արդեն սովորել ենք, մարդկա չի, հա։ Լավ խառնում ենք։ Այստեղ մենք հնարավորություն ունենք աղը փորձել։ Սա քիչ լավ է բաներ սրանց։ Հա։ Մեր հայկական աղերը շատ աղի են։ Աղի են, չէ՞։ Օրինակ, այդ ինչքան որ լսեցի, դա երկու անգամ ավել լսեց մեր մոտ։ Օրինակ, Մարիանան հələ սովոր չի։ Հա, լսում ա, լսում ա, ասում ա։ Հա։ Հա, իմ ճաշերը որ Աննան են ստացվում։ Մեր աղը քաղցր է։ Բաղան ենք պես օգենք լցել։ Ինչ լավ չի, որ իմ աղջիկն էստեղ աշխատում է։ Հա, ոչինչ, սովորում են։ Հիմա այս ձկները տեղափոխում ենք թանձրուկի մեջ։ Հիմա տեսեք։ Ունենք այսպիսի մի բան։ Համլետը չի սիրում, բայց ես սիրում եմ ձեռոց։ Այո։ Ես շատ սիրում։ Համլետ ջան, որ ես մի օր այդ մսի ֆարշը այս ձեռ մաքուր ձեռներով խառնեմ, ես հետո 3 օր ձեռներիցս հոտ եմ քաշել։ Լավ։ Դրան ինչ կասես։ Քանի չգիտեմ այդ ձեռնոց սարքողն ով է, ոնց է փաթաթել, դրա համար չեմ վստահ։ Այն հաց թխողին էլ Ձեռնոցի բիզնեսը չգիտենք։ կանգնելու է։ Չէ, ես գիտեմ, որ դու ուղղակի հոտի համար, ոչ թե Բայց շատերը կան, որ Ես չեն չեմ սիրում մսին, ձեռքով Պրիմոյ կպնել։ կոնտակտ հա այդ մսեղենը չէ։ Կաթնեղեն։ Հա, հիմա ես սենց կշարեմ լուսնյակներ։ Կիսուրդ ասում լուսնյակս։ Հա, Իրանց ենք սովորում։ Մեր Հա, լուսնյակներ սիրուն հերթով կարգով շնորհքով ամեն մեկի վրա մի հատ կիտրոն, մի հատ ինչ, լոլիկ։ Կիսատ լոլիկ։ Կդնի։ Ջան։ Ու այնտեղ Իրար օգնենք, ոչ ոչ։ Ահա, ու այնտեղ մենք արդեն մոտավորապես կես Սենց ժամ դնեմ, թե կլինի։ սենց Չէ, հակառակ։ բանը, այսպես։ Հա, Մեկ ընդ մեկ ընդ։ Հա, լավ, սենց անենք, որ տեսքը Հա, դու պահպանվի։ այնքան մանրակրկիտորեն ես ամեն ինչը բանը։ Պահպանվի։ Բա, այդ որ այս վերջում կրուասան էի պատրաստում, Հա։ ասում եմ, ես էդի մեռնեմ, չեմ պատրաստի։ Շատ եմ սիրում, Ազա ջան։ Դու սիրում ես Խմորեղենի հետ Վազնյան, կապված ամեն այդ Վազնյան ինչ, սիրում ես մի բանի համար, ասել ես մի բանի համար այդքան չի։ Հետևորդներից գրել են Լուսնե ջան, ինչ համբերություն ունես, ասեմ ունեմ այդ մեկը ունեմ, ինձ բնական տվել է համբերություն Աստված։ Տեսնես ինչ ա դուրս գալու այդ Հա։ բաղադրիչից, հա։ Ճիշտ եմ դրել, հա, Շատ նորմալ է։ Սա սրան է կդնեմ ստեղ։ Հիմա պանիրը լուրջ ջան։ Այդ պանիրն էլ Մի քիչ լցնեմ, ամեն մեկի վրա ասես փնջով դիչ։ փնջով դնենք։ Ուրեմն Դուք սիրում եք, չէ՞, տես պանրային ուտելիքներ։ Սենց լավ է, հա։ Գիտեք, այս գաուդա տեսակի պանիր եմ ես օգտագործում, կարծում եմ սա Ամենալավն է ամենա ինքը, հա։ հարմարն է։ Որպես հալվող պանիր ինքը ամենալավն է, ես էլ եմ այդ օգտագործում։ Ասի, այս էլ մեր ֆինալնի վիճակն է։ Նկարել։ Հա, ես տեսեք, ես մի քիչ այս կողմի վրա եմ դնում, որտեղ այն կողմի վրա ուրիշ բան եմ դնել։ Խառն ենք ոչ։ Էլի կա։ Հա։ Այս մեր հայկական ուտելիքն ենք դնելու, որ Ոչ մի բան չկա ոտերի տակը, իրան զավասկը գոյն է։ Հենց որ ինքը բորով է։ Չէ, էդի հաստատ չեմ կարող ապրել։ Ես Ահա, ինչ կասես։ Շատ շատ անուշ հոտ է գալիս ամեն առաջին։ Խոստումնալից։ Տեսքից էլ ա լավ։ Խոստումնալից տեսքն է շատ Հիմա սիրուն։ փորձենք տեղափոխենք, ասենք, որ մենք եփեցինք ձուկը, տապակեցինք 220 աստիճանի ներքո ուղիղ 1 ժամ։ Ասենք, այս ձուկը մի քիչ ավելի ամուր կառուցվածք ունի, այդ իսկ պատճառով մի քիչ երկար տևեց։ Ահա։ Հիմա մեր հյուրերը Շատ կուտեն, սիրուն է տեսքը։ իրանց անկեղծ կարծիքը կասեն։ Միանշանակ։ Ինչ տենան ասել է։ Ազատեն են քիչ։ Քո վրա չեմ թռցնի։ Չէ, չէ, դրա համար չէ։ Ինքը ամբողջական է։ Ես գործ անում, որ Հա, չի լինի։ Մարդիկ գրում է գոգնոց, գոգնոց, մեկ-մեկ ուզում եմ այն իմ առաջի այն վիդեոների շոյերը բերեմ, ասեմ նայեք, մինչև հիմա հագնում եմ։ Գոգնոցը էդի ռեմեն գցելուց բան է, նույն բանն է։ Հա, շատերն են գրում, ուշադրություն դարձնում դրան, ինչի գոգնոց չեք կապում։ Չեմ սիրում։ Սա լուրջ ջան։ Գնացածն է կադրից դուրս։ Ահա եւ հասանք։ Օմլետ ենք էս ինչ բարձր տեղում են ապրում ժողովուրդ ջան։ Բայց ասեմ, որ ես իրանցից բարձր եմ ապրել։ Այդ ասում էի, դու մեզ Կարող։ Ձեր տունը եփում եք մեր։ Օրինակ, մեր Ստեղ մոտ ենք ես աշխատանքում։ Մեր հանենք իմանանք, լուրջ ջան, որ խնդիր։ Էլը ձիգ է։ Ձիգ է, չէ։ Ազա քուրիկս եկել է ճաշ Չէ, ձիգ է։ Սոված ենք Չէ, որ հալվի էլի։ Հա։ Ռեզինոտ չմնա։ Սոված ենք։ Շատ չի։ Չէ, կլինի, դե կարտոֆիլը մոտ մի 20 րոպե ոչ ավելի։ Հա, չէ, թող մի կես ժամ էլ եփի ինքը։ Հա, մի կես ժամ էլ եփի ու Որ եփել ես սկզբից սենց հերմետիկ ես փակել։ Հա։ Հա։ Այս որ հերմետիկ ես փակում, կապ չունի, մեր տեղական միսը շատ երկար է եփում։ Եռալուց հետո հերմետիկ ուղիղ մի ժամ։ Մարմանդ կրակի վրա։ Հա, եռալուց հետո։ Հա, բայց մենք որ Ռուսաստանում էինք, դեռ կես ժամ Օրինակ եփում մեր էր, մոտ էլ է շուտ պատրաստ եփում, Ազա։ Մսերը շատ շուտ Հա, է ես եփում մեր նկատել մոտ։ եմ։ Կարող է գազից է։ Չէ, Կարա, Սերի չէ։ չգիտեմ կարող։ Ժամանակ կա, բայց ավելի երկար էլ է եփում, այդ Հա, մսից է, մեր տեղականից է տենց։ Արմենը ինչ որ Ես ասում եմ, մենք որ ասում ենք, ես Всё, Դնեմ ստեղ, լեցնեմ։ Պատրոնները քիչ են տվում։ Ուրեմն մեր Լուսինեն այնքան շնորհքով չի կա, որ ես անգամ անհարմար եմ զգում, որ Չէ, անհարմար մի բան ուղղություն ցույց տամ կամ ինչ-որ բան, պարզապես ինքը ցանկացել է, որ միասին ինչ-որ բան պատրաստենք, ասեց Ազա ջան, այնքան հաճելի կլինի, ես էլ իհարկե չմերժեցի, քանի որ շատ-շատ եմ սիրում խոհանոցը Լուսինեին։ Ուրեմն ասեց բեր պոչի խոշոր, ասեցի բա ոնց։ Հիմա Լուսինեն նախապես իհարկե պոչի միսը խաշել է, որպեսզի մեզանից շատ ժամանակ չվերցնի։ Տեսեք, ուրեմն լավ ենք խաշել, սիրելիներս, փակ կափարիչի ներքո մոտավորապես Հայաստանի մսերը կեփեն ուղիղ 2 ժամ, այսպես ասենք։ Հիմա միսը լավ եփել է, բայց մի փոքր տեղ ունի, ասենք այն 20 րոպե տեղը կա։ Հիմա խաշլամակ կպատրաստենք, Լուս ջան, ես Վերջը փորձարկել, հա, էս, էս, որ ճիշտն ասեմ, շատ չեմ սիրում Ոնց ուզում ես։ մասնատել, որ Հա։ ինքը ճաշի նման, այսպես, Հա, չէ, մեջ, չառանձնանա, հա, ֆիլեսպային հումա, մենք իրանք կդնենք, Կուզենաս ավելի հարմար դանալ կամ չէ, ասես լավ է, հա։ Ես այսպես կդնեմ իրան տակի հատվածում, Լուս ջան։ Ես երբեք չեմ պատրաստել։ Չէ, սս դրանց տեղը ոնց որ Պոչ, հա։ Հա։ Եթե ինչ-որ բանի օրիգինալ փոխում ես։ Այս սոխերը կարող եք ավելի շատ մանրացնել, բայց մենք այսպես կդնենք, որպեսզի հետո հանենք։ Նրա պունկտը բերի։ Երկու հատը կարծում եմ բավական է, համ տալու համար ենք դնում ընդամենը։ Ավելորդ բաները հեռացնենք։ Այն չէ, սենց գցում ասենք։ Սենց։ Այստեղ մեզ մոտ շատ ուրախ մթնոլորտ է ձևավորվել, տիպիկ հայկական, ասեք, սարով։ Մեր գործը առաջ ենք տանում, հա։ Բուլղարական պղպեղ կավելացնենք։ Կամաց, պետք չի կրակել։ Այսպես շերտ-շերտ դասավորելով։ Ոնց է, ես Գիտեմ, հետևորդներից շատ շատերդ արդեն միացել եք Լուսինեի հրաշք ընտանիքին, որի ալիքի կոչումն է Я и мы все։ Շատ շնորհակալ եմ ձեզ, սիրելիներս։ Շատ շնորհակալ եմ։ Դուք էլ հետ գրում եք, որ դուք եք շնորհակալ, որ ես ձեզ ծանոթացրեցի նրանց հետ։ Լուսինեն Շնորհակալ ենք բոլորից։ Հա, ովքեր որ չեն գրանցվել այսօրվա մեր տեսանյութից, կարծում եմ, արդեն կուզենան գրանցվեն, այնպես որ գրանցվեք և հետևեք նրանց հրաշք ընտանիքին, որը բազմաթիվ ցույց տալու բաներ ունի, թե շրջագայում են հաճախ, թե տանը համեղ բաներ են պատրաստում։ Այսօր Լուսինեն այնքան լավ տեսքով էկլերներ է պատրաստել, որ ես անգամ չեմ պատրաստել, մի փոքր էկլերներից վախենում եմ, Լուս ջան։ Միասին պատրաստենք։ Հա, մի օր միասին կպատրաստենք, ձեզ էլ բաղադրատոմսը ցույց կտանք, թեպետ Լուսինեի մոտ արդեն կա բաղադրատոմսը, հղումը կդնեմ, դիտեք։ Հա։ Հիմա այսօր մենք խաշլամա ենք պատրաստում համով հոտով, չէ, Լուս ջան։ Այս լոլիկները իհարկե այս սեզոնի այդքան էլ համեղ չեն, մենք այնքան որ Ուղղակի համի կդնենք։ համար, հա։ Հա, Որ պետք է հետ գար։ այս մեկն էլ դնեմ, Լուս ջան։ Բնականաբար Հա, լոլիկը ուրիշ համ։ Հա։ Էլ տոմատի մածուկ, կարմիր պղպեղ, հա։ սև պղպեղ, ոչ մի բան չենք ավելացնում։ Բնական բանջարեղ են, հա, այնքան։ Իսկ կանաչեղենը մենք կդնենք այսպես, որպեսզի համը հոտը տա ու կհեռացնենք։ Այսպես էլ վրայից Վրայից կհանենք։ կվերցնենք։ Հա, Հա։ դու էլ ես, չէ, հավամի կուրճավոր մանր կտրատում ենք, հետո կպնում մսի վրա, կարտոֆիլի վրա և այդքան էլ Հետո գեղեցիկ։ շատերը չեն։ Չեն էլ նախընտրում։ Մսին աղա է, էլի։ Քիչ։ Ավելի քիչ։ Ուզում ես մի հատ փորձի տեսնենք Ահագին արգանակի համը։ եփելուց հետո արել։ Մսին մի փոքր աղարել է Լուսինեն նախապես, բայց և այնպես մի փոքր անալի Կարելի է մի փոքր ավելացնել, Մի փոքր հա։ ավելացնել։ Կարտոֆիլի հետ մեկտեղ արդեն Բալանսի խառնենք նոր, չէ՞։ Համար Գուրգենը շատ մեր մոտ ինչքան գցում ես, այնքան ոնց որ ալանի լինի ինքը, հա։ Իսկ ստեղ շատ է։ Հա, ոնց որ ձեռից չափը կորցրած լինի։ Այնքան հայրենասեր է գտնվել Լուսինե ջան, որ այդքան տարիներ Հունաստանում ապրելուց հետո միևնույնն է, շատ եմ ցանկացել, որ ձեր բնակարանը այստեղ ունենալ, որպեսզի հաճախ գաք գնաք։ Շատ ողջունելի է։ Ապրես Ազատ ջան, թող յուրաքանչյուրն էլ ունենա։ Տարածը բոլոր ցանկացողներին։ Բոլորին, այո։ Հիմա էսի, հա, լցնենք։ Թափելու Արգանակն էլ ավելացնենք ամբողջը։ Ու էլ ոչ մի համեմունք, աղ, ոչինչ չենք ավելացնի։ Եփենք այնքան, մինչև կարտոֆիլը պատրաստ լինի։ Ժորժ ջան, այնքան ժամանակը լավ անցավ այս մարդկանց հետ։ Այո։ Գուրգենչիկը ուզում էր մնար։ Պատկերացրեք։ Էլի ա ուզում էր։ Ուրեմն հələ նայեք մի հատ Լիլիա ջան, այս նկարի տես ինչքան ջերմ, Մենք բոլորս հավեսով ընտանիք են։ Շատ ուրախ ենք, որ այսօր օր անցկացրեցինք արժան։ Ասենք որ Ազան երեկ երեկ է։ Ասենք Ազան երեկ, Ազան շաբաթ օրը կիրակի գնաց։ Անգամ է խաշլամ ենք կերանք, մոռացանք նկարանենք, բայց մեզ կներեք։ Բայց կարծում եմ դուք չեք կասկածում ինչքան համով է Լուսինեն պատրաստել։ Ազաքուրիկի ալիք։ Չէ, առաջինը Համլետ ընձ ալիքին եք բաժանորդագրում, դե դուք արդեն իմ Դե մեր բարեկամն եք։ Հա։ Սիրում ենք ձեզ շատ։ Մենք էլ շնորհակալ ենք շնորհակալության համար։ Հələ ինչ լավ հարսիկ ունենք։ Այո, այո, դրո, Ապրեք դուք։ Դե սա Ազաքուրիկի աշակերտ է ստանում։ Դե արդեն աշակերտ, արդեն ինքը արդեն չծնված գիտի ամեն ինչ։ Այն որ Շատ իրենք շնորհակալ եմ։ մայրիկին այդքան գովեց։ Որ վիդեոն նայում եք մինչև վերջ, ամենակարևորը սկզբից մինչև վերջ նայում է։ Էդի շատ կարևոր է։ Կարծում եմ ձեր վիդեոները անհնար է մինչև վերջ չնայել։ Հա, մեկ-մեկ չի լինում, բայց շատ Եթե մարդիկ սկիզբը նայում են։ նայել են, պիտի վերջն է նայել։ Այո։ Որտեղ այն կուլմինացիանը պիտի մի հատ հասնեն տենան ինչ։ Վերջը։ Այդպես մենք էլ գնանք տուն, վիդեոն ձեր համար մոնտաժենք, որ նայեք։ Շատ լավ։ Այս վիդեոյի մեջ լինելու է, այ Ազա ջան, մեկ ձեր տունն են, մեկ մեր տունն են։ Այդպես ավելի հետաքրքիր է։ Հիմա այն երեխեքի տուն տունիկը։ Այո։ Դե որ հավեսա ինչ անենք, այդ մենք էլ դե Շատ լավ է, շատ լավ Ու այդ մենք ժամանակ։ Հունաստան սպասենք Ազաքուրիկի ընտանիքին մեր տուն։ Աստված առաջ, հա։ Խոսք ա Տենց ասիր ոնց որ վաղը չեմ ինձ։ Հաջորդ մենք Հաջորդ վլոգը լինելու է մեր տունը։ Բանը չեն, բանը, էս չտեսնում եմ եկել։ Անձնակազմով էլի բոլոր նկարահանում, խումբը, բան, սա։ Չէ, անպայման ձեր այն շատ հաճելի են բալկոնը։ Մի հատ կոֆե պետք է խմենք։ Անպայման։ Խորոված չեմ ուզում։ Խորոված ես ու Արամը կանենք, դու գոշում ես։ Մենք կոֆե խմենք եւ Մենք որ բաղալը վառենք, դու կգաս մոտիկը, մենք շես։ անպայման։ Շնորհակալ ենք Ազատ ջան։ Կհանդիպենք ևս մեկ անգամ։ Ոնց եք անում սենց։ Այդ ոնց եմ տեսել, սենց եմ տեսել։ Վա, հարսանիքի Վարդանը տես խճճում էր մազը։ Դուք արդեն հաջող եք արել, ես Դու էլ ես հետում։ Ես էլ դու եմ իրո հետ էլ ինչ հոմ։